Bazı komünist ականը այսպիսով դավորում է սկսում են շատանալ։ Ես էլ միշտ գիտեի, որ հեղափոխությունից հետո լինում է հակահեղափոխություն, դա կյանքնա ցույց տալիս եւ անընդհատ այս բաները կանշեցումները։ Դրա համար էլ ես ասում եմ, այս ներկայացման մեջ, այո, ճիշտ ես ասում, թռիչք դեպի անորոշություն, բայց այնուամենայնիվ թռիչք եւ ոչ թե վերադառնանք բանտակ։ Այդ բանտակը դուք գիտեք, որ բոլորիս միշտ նստած է։ Իմ մեջ էլ անստած, մեկա։ Հիմա ազատություն եք չէ ասում։ Այդ ազատությունը չենք ընկալում ինչ բանը։ Ինձ թվում է, որ ազատությունն է նաև, որ մեքենայով գնում ես ամրագոտն չես գցում։ Ազատ է, օրենքը սորն է, բայց օրենքը, որը ժողովուրդն է ստեղծում և այդ օրենքով աշխարհում իսկապես, որովհետև գիտեք ինչա, եթե ազատություն ընկալեն, որ ինձ համար լավ է, դա քիչ-քիչ դառնում է անարխիա։ Եթե իմ ազատությունը պետք է սահմանափակի դիմացինիս ազատություն, արդեն ազատություն չի։ Դա չի ազատությունը։ Եվ մենք պետք է, այն ոնց որ առաջին դասարանից գնում ենք, այդու ենք սովորում, այդպես մենք պետք է հիմա սովորենք ինչ է ազատությունը, ինչ է անկախությունը։ Չէ որ մենք հիմա ասենք, տեսեք, կան մարդիկ, որոնք Ռուսաստանին դեմ են, կան մարդիկ, որոնք ասեն, Ռուսաստանի դեմ են, դեկաբարտեն ժողկերը կանեն մեզ ուտել է, մյուսն էլ ասում է, ոնց են ուտում, դենց հես չի ուտելը, հայ ազգը անընդհատ գոյատև են, Հայաստանը մինչ է հիմա կա, բայց այդ ուր են այդ բաները, բյուզանդացիները, ասորեստանները, բաները, վերացան, մենք չէ, մենք կանք, այս հասկացողությունը պետք է լինի, որովհետև թվացան ազատություն, թվացան անկախություն է, վանդակն է, արին ես, մեկա վանդակն է, և գիտեք ինչ է, պետք է նորանանք, այդ ազատությունը նորացում է նշանակում, բայց նորանանք ոչ միայն հեղափոխությունները, որ այստեղ պետք է նորանանք, մեր միտքը պետք է նոր ձևով աշխատի, մենք դեռ շատ ենք հին ձևի մտածում։ Ես մի հատ մի տեղ հեռուստատեսության մասին հայերենում եմ գտնել։ Հայերենում կա մի բառ, որը շատ վտանգավոր է։ Էլի։ Հիմա տեսեք, երբ որ սկզբում ես դնում էլի, լավն է, էլի կանենք, էլի կգրեմ, էլի կբեմադրեմ, էլի կմտածեմ, էլի կստեղծագործեմ, էլի կպայքարեմ, ճիշտ է, մի հատ էլի կա, որ շատ վտանգավոր է, էլի սկզբում, որ ասում է, էլի կգողանա։ Մեզ մոտ դա բավական ընդունված է, բայց հենց որ դնում ես, վերջում ես էլի, ես ինչ վտանգավոր է լիապա։ Անում ենք էլի, ապրում ենք էլի, դկայում ենք էլի, երկում ենք էլի, ու հանկարծ այդ էլիներից հետո վերանում է պրոֆեսիոնալիզմը և մենք մտնում ենք մի հատ գավառական կերպության մեջ, սարսափելի, հետամնաց, անում ենք էլի, լավ է էլի, դե բեմադրությունն է էլի, դե դեկոր է էլի, արա ինչ էլի, չկա էլին, և ես շատ հաճախ որ նայում եմ արտասահմանի ներկայացումները, նույնիսկ այդ Ռուսաստանի ներկայացումները, տեսնում եմ այդ ոնց են աշխատում, այդ որ լինեն բարձր, մենք ուջուր ազգ ենք էլի, հարում ենք էլի, դե նաու էլի, այս էլիները մեզ սպանում է, այս էլին վերջում չդնենք էլի, և սկզբում չդնենք գրպում ենք էլի, կամ էլի գողանում ենք, էլի գրպում ենք այստեղ արդեն սարսափելի է, բայց սա դեռ շատ մեծ կենարարուժ ունի մեր մեջ, ուրիշ հարց։ Ուրիշ պիտի հարցնեի, թե իշխանափոխությունից հետո թատրոնում որևէ փոփոխություն եղել է, դա ազդել է թատրոնի կյանքի վրա։ Չի ազդում իշխանափոխությունը, որտեղ մենք բոլոր իշխանություններից առաջ եք։ Բացարձակ, ես մի բան ասեմ, ոնց որ ապրել եք, դեց էլ ապրում եք և հասկանում եք, որ հիմա 21-րդ դարնա, ոչ թե 23-րդ և 19-րդ։ Հեղափոխությունից հետո, հեղափոխությունից առաջ, ինձ թվում է, այս հեղափոխությունից առաջ թատրոնը աշխատել հեղափոխությունը առաջ։ Եթե ասում եմ, այդպեսին հեղափոխությունը սկսվում էր թատրոնից և դրա համար մենք այդպես բան ծանր չտարանք ոչ է ստրես տանանք։ Հալա ներողություն, մի բան էլ ասեմ, Շահուրջան, ես թատերական միսիրտ
73 թվականից է պատկերացնում եք ինչ։ Եղել են շատ տնօրեններ, մնօրեններ, բաներ, բաներ, մի սարսափելի վիճակեր, հետո երբ որ եկանք այդ քաղցի սովի մաքի պայմաններում, պարկետը գիրած, ներողություն զուգարաններում սենց սարեր էին կեղտի, բանի, ջուր չկա, բան, մի խոսքով, մի ահավոր, եվ հանկարծ եկավ Սոս Սարգսյանը, աչքիս առաջ, ես թատրոնը, նա ինստիտուտը սկսեց վերակառուցվել, մի կարում էինք, տարածքում էինք այն ու նման, այդ ինչեր ամբողջ կեղտ էր կապած, ամբողջ հավաք էլ տվել, ծառեր կնքել տվել, ես ու նայում ես ասում ես, այ, երբ որ սկսեց վերանորոգումներ, ասի Սոս Բաքու կաբինետը, ասում ես, այդ վերջ, սկսեց լսարանները, բաներ, մի խոսքով սարքեց, ջուր բերել տվել, զուխարանները մաքրվեցին, բան, նոր վերջում իրա կաբինետ արեց, ասի Սոս, կապոտ էի իրար էլ, ասի գիտես ով ես, ով է, ով է, ասի Հրանտ Մաթևոսյանի վեպի տերն ես, ով, ախր տեսեք դեր հեղափոխություն չկար, ոչ իման չկար, բայց նա մի կղզյակ սարքեց, որը ավելի առաջ էր, քան շատ-շատ բաներ, արդեն վերանորոգված, արդեն ուրիշ տեսակ, այդ հենց էլ մեր թատրոնն է, անկախ բոլոր սիստեմներից մենք ապրում ենք, մենք ստեղծագործում ենք, և խորհուրդ ենք տալի մեր ազգին, հերիքա սենց, օգնեք, արա ինչը օգնեք, աշխատեք, երկիր կառուցեք, և ոչ թե անընդհատ, մի անգամ հեռուստատեսությանը իմ պարտայեցի սրտին սարներ թափում, այրոպորտում, ինտերները մեզ տում, գնացողը սենց ամ, դե բա ինչ է ես երկիրը, աշխատանք չկան, բայց սենց որ սովար չենք ներնելու, անա, ընեց ինտոնացիա վեր ասում, ասմի էի հատ ատրճանական դեր իսրան գյուլ է մել, կային մարդի որոնք ասում էին դեր պիսնի բաց եմ կրնում որով է դեր, այսինքն ծավով էին ասում, եմ մարդիկ հետ կային որոնք ասում էին մեկ էլ եմ, մեկ ապտի, ասմա բա աշխատանք չկա, կգտնեն, կգտնեն, աշխատանքը պետք է գտնեն, ոչ թե սպասեն, որ կեզ բա, մի հայվան, որը ռուսերեն չգիտի, անգլերեն չգիտի, կոմպյուտեր չգիտի, բանաս, ինձ ոչ մեկը չուզում է կանի գործի, լավ են, դու ինչ ես կարում, արա, ֆայլաբազարի ապրանք, իսկ ինչ գիտես, անգլերեն են, ես ոչ չգիտեմ, գնա, փոխտուր, սովորի, աշխատի, ուսումնասիրի, արի, կոմպյուտեր չգիտեմ, գնա, սովորի, այ, այսինքն, դրա համար հայ ժողովուրդը լավ խոսք ունի, տաշած քարը երկնին չի մնում, իսկ մենք ուզում ենք, մի հատ մեզ բուլիշնիկը ունենք ու մեզ օգտագործում, չի օգտագործում ունենք, դրա համար բուլիշնիկը դնում են ասֆալտի մեջ, կամ փողոցի մեջ, եթե տենց էլ կմնա պարկած, լա, ես քան շատ հաճացի։ Ես երկու բան հավելացնեմ, որ գիտեք, ես վերջերս ես հասկանում եմ մի բան, որ ազատության ընկալումը տարբեր մարդկանցում տարբեր է, այսինքն երբ որ ներողություն եմ խնդրում, երբ որ մարդը ուզում է լավ ապրի, կուշտ լինի, ինքը իր ազգանունը փոխում է Ջաֆարովա, չէ շատ կարևոր բան եմ ասում, որտեղ իմ սրտին մենակ դա է գտել, Ջաֆարովա կամ Ազիզբեկովա, որ իբր ինքը թրկուի է և այդ թրկուում վտարել են մեր տարածքի բանով։ Եվ մեծ մասը այդ ձևով են գնում և մինչև հիմա կրում են այդ ազգանունները, մեծ մասը, ու ես վերջերս ավելի խորը տարա դա, ասում, հնի դա ազատությունը թե չէ, ես չեմ ասկանում, գիտեք ինչ ազատությունը հիստում է իր հիմքը, ընտանիքասիրությունը, սերը պարիսն այն իմաստով և հայրենասիրություն, այդ ուղղակի մեջ ինչ ուզում ես արա, ազատ, հանուն հայրենիքի, հանուն քո տան, հանուն քո սիրող, հանուն քո ընտանիքի, հանուն քո քաղաքի, հանուն քո տաղի, ազատություն, օրինակ ուսանողները գիտի, որ դասին դրա համարյա 30 տարի, 25 տարի, մի քիչ համարյա ես դասախոսել, ես մի բան էի ասում, ասում էի, ռեխեք ջան, ազատություն չի նշանակում, որ դու ձեր ոտքերի հետքերը մինչև պատալով կա, դա է ձեր ազատություն, ազատությունը դա ազատ ներս ունենալն է, մտքի, թրիչքի, ազատ ապրելու,
բայց օրենքի եւ կարգապահության շրջանակներում այդ ազատության մասին խոսվում է այստեղ խոսվում է ես խոսում եմ տարբեր մարդկանց մտածելակերպի որոնք միշտ ուզեցել են կուշտ լինել դե կուշտ ենք էլի ինչ է գուզում ինչ է ապահովություն եթե կուշտ ենք բայց քիչից բացի ուրիշ բաներ կա արժեքներ կա չէ հա բայց ես ավել ջան որոշել եմ գնամ ան Իսրայել իմ ազգանը